Գերմանական Audi ընկերությունը ներկայացրել է ներկայացուցչական Audi A8-ի զրահապատ տարբերակը, նոր էքսկլյուզիվ A8L Security W12 մոդելը։ Audi A8-ի երկար անիվային բազայով և անվտանգության բարձր աստիճանով օժտված տարբերակը համապատասխանում է բարձրաստիճան անձանց համար նախատեսված փոխադրամիջոցների խիստ չափանիշներին։ Դրան հնարավոր է եղել հասնել մի շարք հատուկ անվտանգության համակարգերի շնորհիվ, որոնք մեքենային դարձնում են ամբողջությամբ զրահապատ։ Վաճառքը սկսվելուն պես Audi-ն կներկայացնի նաև ավելի էֆեկտիվ WAZ 12 մխոցային շարժիչ, որը կհայտնվի 2012 թվականին։ Այն ունի 500 ձյաու շզորություն, ինչի շնորհիվ մեքենային միջև 100 կմ/ժ արագությանը կհասցնի ընդամենը 7.3 վայրկյանում։ 5 մետր 27 սանտիմետր երկարությամբ Audi A8L Security-ն մեծ չափերի ներկայացուցչական շքեղ սեդան է, որը լիովին բավարարում է զրահապատ մեքենաներ գերադասողների խիստ պահանջմունքները։